Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Այսօր մեկնարկում է Ազգային ժողովի 9-րդ գումարման առաջին նստաշրջանը, ավելի ճիշտ արդեն մեկնարկել է, եւ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 158-րդ հոդվածի համաձայն կառավարությունը Ազգային ժողովի առաջին նստաշրջանի օրը Հանրապետության նախագահին է ներկայացնում իր հրաժարականը։ Եվ ես հիմա պատրաստվում եմ ստորագրել կառավարության հրաժարականը համաձայն Սահմանադրության 158-րդ հոդվածի, որը ուղղված է Հանրապետության նախագահին։ Գրությունը հետևյալն է. Մեծարգո պարոն նախագահ, հիմք ընդունելով Սահմանադրության 158-րդ հոդվածը, խնդրում եմ ընդունել կառավարության հրաժարականը։ Այսօր հիմա այս գրությունը կուղարկվի Հանրապետության նախագահին եւ նախագահը Սահմանադրության համաձայն կընդունի կառավարության հրաժարականը։ Ասեմ նաեւ, որ այս պայմաններում մինչեւ նոր կառավարության ձևավորումը կառավարության անդամները շարունակում են կատարել իրենց պարտականությունները։ Իսկ հաջորդիվ Սահմանադրության 149-րդ հոդվածը ասում է, որ Հանրապետության նախագահը նորընտիր ազգային ժողովի լիազորությունների ժամկետը սկսվելուց հետո անհապաղ վարչապետ է նշանակում խորհրդարանական մեծամասնության ներկայացրած թեկնածուին։ Այսօր խորհրդարանական մեծամասնությունը Հանրապետության նախագահին կներկայացնի վարչապետի թեկնածուին եւ համապատասխանաբար տեղի կունենա նշանակում համաձայն Սահմանադրության 148-րդ հոդվածի։ Լավ օր եմ մաղթում բոլորիդ եւ սիրում եմ բոլորիդ։